Ինչ վերաբերում է, գիտեք, ես չգիտեմ, Թրամփը, արդեն ես տպավորություն ունեմ, որ Թրամփը դիտավորյալ է, որովհետև ինքը իդիոտ չի, չի կարա այդ կալիբրի գործիչը լինել իդիոտ կամ տառապել Ալցգեյմերով կամ ունենալ դեմենցիա, որ Հայաստանը պարբերաբար ասի Ալբանիա, երբեմն Ադրբեջանը Կամբոջիա, մենք տեսանք, որ մոռացել է անգամ Նիկոլ Փաշինյանի անունը եւ իրան ասեց, խոսելով կոնֆլիկտի մասին, ասեց Ադրբեջանի նախագահը եւ այն մյուս տղան։ Հիմա ես չգիտեմ, Նիկոլը որ հանկարծ որոշի WhatsApp-ով զանգի Ալիև ինչա Թրամփին, ինչ է ասելու, ասելու է ալո, ալո Դոնալդ, էս են մյուս տղեն է, հասկանում եք, սա զավեշտ է, մենք երբեմն նաեւ ինչպես հիմա հեգնում ենք ստեղծված իրավիճակը, բայց իրականում սա ողբերգություն է, որովհետև այդ ողբերգության հիմնական շահառուն Հայաստանն է, որի պետականությունը դրված է զոհասեղանին։